Այսօր աշխարհասփյուռ հայության համար ժամանակի հրամայական է դարձել Հայաստան Արցախ սփյուռ եռամիասնության ներդաշնակ գործունեության անհրաժեշտությունը, որի առկայության պայմաններում է միայն հնարավոր դիմակայել մեր ժողովրդի առաջ ծառացած մարտահրավերներին, հետամուտ լինել միացյալ հզոր Հայաստանի ստեղծմանը։ Հազարամյակների ընթացքում է ժողովրդը հաճախ է պարտադրված եղել ցուցադրել ապրելու, հարատևելու իրավունքն ու կենսունակությունը, արժանապատվությամբ անցնել անկախատեսելի փորձությունների քուրայով, որպեսզի այսօր աշխարհին կարողանանք ներկայանալ ավելի թրծված ու գերազանցած։ Միջազգային համայնության աչալուրջ հայացքի ներքո 2016 թվականի ապրիլին, երբ նորից հայտնվեցինք փորձության շեմին, Հայաստան Արցախ սփյուռք եռամիասնությունը հերթական անգամ աշխարհին ապացուցեց իր ամրակայությունն ու հաստատակամությունը։ Այսօր ես ներքին անհանգստությամբ եմ արձանագրում, որ ոչ բոլոր հասարակական քաղաքական ուժերը հեղինակություն վայելու անհատներն են գիտակցում հայկական պետականության շուրջ ստեղծված իրավիճակի լուրջությունն ու դրանից բխող վտանգավոր հետևանքները։ Որոշ խմբեր և քաղաքական ուժեր, շարկելով մարդկանց հայրենասիրական զգացմունքները, առաջ են քաշում ժամանակավոր լոզունգներ, քողարկելով շահադիտական իրենց նպատակները, ինչը ես որակում եմ որպես անհանդուրժելի, հայության նպատակների տառին ու ոգուն անհարիր, ապազգային վտանգավոր երևույթ։ Համոզված եմ, որ օրվա հրամայականն է ուղիներ որոնել մեր ազգի հնարավորությունը լիարժեք և նպատակային օգտագործելու համար։ Նկատի ունենալով այս ամենը, ես որոշում եմ կայացրել հանդես գալ նախաձեռնությամբ և հայտարարում եմ Հանուն Արցախի համազգային շարժման մեկնարկի մասին, որի նպատակն է միացյալ և հզոր Հայաստանի ստեղծումը հետևյալ խնդիրների լուծմամբ. Արցախի Հանրապետության միջազգային ճանաչում, Հայաստանի և Արցախի անվտանգության ամրապնդում, սփյուռքի հետ համագործակցության սերտացում և ազգային արժեքների պահպանություն։ Շարժմանը կարող է միանալ հասարակական, քաղաքական, մարդասիրական և այլ կազմակերպություններ ու անհատներ։ Սիրելի հայրենակիցներ, միանալով Հանուն Արցախի համազգային շարժմանը, ձեր ազգանվեր գաղափարներով ու առաջարկներով դու գործու մասնակցություն կունենաք մեր գերնպատակի իրագործմանը։ Շնորհակալություն։